Երևի Զելենսկին արդեն զգաց, որ իրեն օգտագործեցին և հիմա շտապում է նստել բանակցությունների։ Հիմա ինձ մտահոգում է մի հարց. Սոնա Արշունեցի, Սոնա Արշունեցին գրում է. Ուկրաինայի պես հզոր երկիրն ընդհանրապես 2 օր էլ չդիմացավ։ Ծնկի եկավ Ռուսաստանի դեմ, թեև աշխարհի տերերը ոգևորում էին, թե ճանաչում են Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, զենք էին մատակարարում, բայց այսօր Զելենսկուն մենակ թողեցին և ստիպված է Պուտինի հետ նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Եթե նման քայլի չգնա, ամբողջ Ուկրաինան կկորցնի։ Զելենսկին հայտնվեց ճիշտ նույն իրավիճակում, ինչպես 2020 թվականին մեր վարչապետը, որ Ստեփանակերտն ու մեր հազարավոր զինվորների կյանքերը փրկելու համար ստիպված եղավ ստորագրել կապիտուլյացիայի ակտի տակ։ Գերտերությունները հասան իրենց նպատակին Ուկրաինայի վրա, Ռուսաստանի հարձակումը ագրեսիա որակեցին և այդ առիթն օգտագործեցին տնտեսական սանկցիաներ կիրառել Ռուսաստանի նկատմամբ, սառեցնելով բանկային հաշիվներն ու ակտիվները, որ Ռուսաստանին սնանկացնեն, ծնկի բերեն։ Երևի Զելենսկին արդեն զգաց, որ իրեն օգտագործեցին և հիմա շտապում է նստել բանակցությունների։ Ինչ մնում է մեր բանակին ու մեր զինվորին, այնքան ուժեղ էին, որ կարողացան 44 օր դիմադրել Ադրբեջանի, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային, Վարձկան և Ահաբեկիչներին, անգամ այդ աննախադեպ դավադրության պայմաններում, փառք ու պատիվ մեր զինվորին հավերժ հիշատակ։ Հիմա ինձ մտահոգում է մի հարց. Եթե կապիտուլյացիայի ակտը կնքվի Պուտինի հետ, Դոնբասն ու Լուգանսկը վերադարձնի Ռուսաստանին, արդյոք Ուկրաինայի գերագույն ռադայի պատգամավորներն էլ Զելենսկուն կառնեն նշանառության տակ, հրաժարականը կպահանջեն, կապիտուլյանտ հողտվող դավաճան կանվանարկեն, ինչպես մեր խորհրդարանի 2 ռևանշիստ կուսակցություններն են անում, գրեթե ամեն առիթով։ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի նկատմամբ։ Ադրբեջանը հետախուզում է հայտարարել Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նկատմամբ, հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները, հղում կատարելով ադրբեջանի զինվորական դատախազության հատուկ քնչական վարչության պետ, արդարադատության ավագ խորհրդական Էմիլ Թաղիևին։ Նրա խոսքով 1988 թվականին փետրվարից ՀՀ նախկին նախագահները ադրբեջանցի և հայ ժողովուրդների միջև ազգային թշնամանք, ատելություն հրահրելու նպատակով ժողովներ են հրավիրել։ Ավելի վաղ ադրբեջանական միջոցները հղում կատարելով ադրբեջանի պաշտոնական աղբյուրներին տեղեկություններ էին հրապարակել ադրբեջանական իշխանությունների կողմից Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու և միջազգային հետախուզում հայտարարելու վերաբերյալ։ Հայաստանի գլխավոր դատախազությունը հայտարարել էր, որ միջոցներ են ձեռնարկվել Ինտերպոլի գլխավոր քարտուղարության միջոցով ապօրինի հետախուզման փորձերը կանխելու, հետախուզում հայտարարելու մասին հարցումներ ստանալու դեպքում դրանց ընթացք չտալու, նշված անձանց հետախուզման վերաբերյալ տվյալները Ինտերպոլի համապատասխան պահոցներում չներառելու և դրանց կապակցությամբ Ինտերպոլի ուղիներով որևէ համագործակցություն չիրականացնելու ուղղությամբ, ինչպես նշել էր գերատեսչությունը, հաշվի է առնվել առաջին հերթին այն հանգամանքը, որ ըստ Ինտերպոլի կանոնադրության 3-րդ հոդվածի կազմակերպությանը խստի վարքելվում է, որևէ գործունեություն ցավալել կամ միջամտել քաղաքական, զինվորական, կրոնական, ռասայական բնույթ կրող գործերին և հարցերին։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո Արայիկ Հարությունյանը, ինչպես հաղորդվել է, մի քանի անգամ մեկնել է արտերկիր, մասնավոր պես Ռուսաստանի դաշնություն։ Ուրեմն ունենք երկու պարտված կողմ՝ Ուկրաինա և Ռուսաստան։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ դա այսպես է։ Հաղթող կողմը կամ մի կողմ կա, որը հաղթել, դա Ամերիկան է։ Գազամուղը, որը Գերմանիան Ռուսաստանի հետ կապում էր գազը վերցնելու և այլն, չի ընթանա։ Ռուսաստանին վնաս տվեցին այդքան մեծ, մարդիկ էլ կան, որ ասում են Ռուսաստանից ինչ-որ բաներ չեն ուղարկի Ամերիկա, վնաս կկրի։ Ժորժ ջան, տոկոսայինների համեմատությամբ դուք հասկանում եք հիմա Ամերիկան ինչքան շահ ունի, միայն և միայն եթե հաշվենք առևտուրը Եվրոպայի հետ։ Նա որ Ռուսաստանը տրամադրում, հիմա Ամերիկան մենակ կարա տրամադրի ու կտրամադրի։ Ամերիկայի քայլերը բնականի մեջ են, այսինքն բնության մեջ այդպես է, ուժեղը, երբ որ այնտեղ վերևում նստած է սարի գլխին գայլը, ինքը այնտեղ է ուզում մնա։ Իսկ երբ որ սոված գայլը ավելի ինստինկտիվ դեպի վերև է վազում, վերևինը փորձում է քար գլորի, որ չգա հասնի իրան, ոնտեղ սկսեն արդեն նույն մակարդակի վրա պատերազմը։ Այսինքն ռուսի դիմաց պատերազմը նրա համար չէ, որ Ուկրաինային սիրում է Ամերիկան կամ չի սիրում, կոնկուրենցիային զգում է վտանգը, որ Ռուսաստանը ունի այդ պոտենցիալ, սրա մասին էլ եմ խոսացել։ Ռուսաստանը այն երկիրն է, որը օրեցօր մեծանում է, քառակուսի կիլոմետր սառույցը հալում է, հողը գալիս է, ու ինքը այդ պոտենցիալ ունի, այնքան հող ունի, որ իր ասենք բնակչությունի 10 պատիկը կարող ենք պահի այդ հողը, եթե ճիշտ օգտագործի։
Այդ ուժը ունի։ Ու ամերիկան դա հասկանում է։ Բայց Ռուսաստանում սիստեմը ճիշտ չի, ասենք այդ օլիգարխիան դեռ կա, որոշ բաներ այն չի, Մոսկվա գնում ես, ասենք, սենց ասեմ, Սին Պետերբուրգ գնացել եմ, քեֆս բերում ա, Սիրուն Սարգած կենտրոնը, Նևսկի պրոսպեկտ, մարդիկ, գեղեցիկ այդ մոդելների քաղաքն ա։ Բայց մի քիչ գնում ես, ասենք, մի քիչ հեռու Մոսկվայից էլ անցնում ես, մի քիչ այդ Կազանի կողմերը, բանը դա ուրիշ քաղաքներ, բան գնում ես, խայտառակ վիճակ, խայտառակ վիճակ ուղղակի։ Ու դա մենք ստեղ Եվրոպայում արդեն երկար ժամանակ է հասկացել ենք, եթե քո գյուղը քաղաքից ավելի հետամնաց, ասենք քանդարջարդած, դա հետամն ընդհանուր երկրի պատկերը, տեսքը մենք տեսնում ենք գյուղերից, աղքատների կեցվածքից, եթե նրանք լավ չեն ապրում ու գյուղերը քարուքանդ են, այդ երկիրը երկիր չի։ Լսեք, բարեկեցիկի առումով եմ ասում երկիր չի, իհարկե Ռուսաստանն էլ է երկիր, Ուկրաինան էլ է երկիր, Հայաստան, նույնիսկ Քոչորստանը, որ Քոչորստանը իրանք երկիր են համարվում ինտերնացիոնալ համայնքի կողմից։ Բայց եթե խոսքը գնում է բարեկեցիկ, նորմալ, ասենք այդ քաղաքացին, այդ երկրի քաղաքացին նորմալ ապրի, դա չեն չափում Մոսկվայի բարձրարակ այդ սիրուն շենքերից, չափում են ասենք գյուղերից, միջին քաղաքներից, եւ այդ վիճակը դեռ շատ վատ է։ Ու այդ վիճակը ավելի վատանալու է։ Ուրեմն պարտության առումով երկուսն էլ պարտվել են, արդեն իսկ։ Իսկ այն ներսի պատերազմը, ներսի իրար խփել, սպանել պարտիզանական, դա դեռ շարունակվելու է, որովհետև ժողովրդին զինել է Զելենսկին, ավելի ճիշտ արևմուտքը, որովհետև Զելենսկին ոչ մի քայլ չի անում իր կողմից, պարկել է արևմուտքի տակ, ոնց որ Հայաստանը տարիներ պարկել է Ռուսաստանի տակ, հիմա Զելենսկին պատկել է արևմուտքի տակ ու իրան օգտագործում է։ Ու հիմա նայեք Ուկրաինան ու հասկացեք, թե Հայաստանին ոնց են այդպես օգտագործել, այդտեղ պարագայում ռուսն է դա արել։ Բայց ոչ արևմուտքն է մեղավոր ստեղ, որ ուկրաինացին պարկել է, ոչ ռուսն է մեղավոր, որ հայն է գնացել պարկել ռուսի տակ Սերժի Քոչի ժամանակ։ Եղել ինքնուրույն, եղել քեզնից որոշ բան ներկայացնող երկիր, կոռուպցիան հանի, օլիգարխներին նստացրու իրենց տեղը, ղեկավարի ժողովրդիդ համար լավ եղի, տես ոնց են քեզ հարգում եւ սիրում։ Ու հաշվի նստում քո հետ, որովհետև չեն կարող խաղան քո հետ։ Լսեք, Հայաստանի հետ փորձեցին խաղան, պատերազմից հետո դորսից էլ ուժը շատ ուժեղ մանավանդ Ռուսաստանից կար, որ Նիկոլին հանեն, սպանեն եւ այլն եւ այլն, հայ ժողովուրդը չթույլատրեց։ Չկարացին, որովհետև հայ ժողովուրդը իմաստուն էր եւ հիմա ավելի ուժեղ է պետությունը, ղեկավարությունը հայ ժողովուրդը, քան մի տարի առաջ նույնիսկ։ Կասեմ մի ամիս առաջ, մենք կամաց-կամաց շատ փոքր քայլերով, բայց զարգացում կա, առաջ ենք գնում։ Մի քանի փաստեր Ուկրաինայի առումով, բայրակտարները շատ ուժեղ աշխատում են, ռուսական օթային ուժը չի կարողանում հախից գազ, այսպես ասեմ, այդ բայրակտարները, որովհետև գետնից չեն կարող ուկրաինական հողի վրա, իսկ արևմուտքը շատ մեծ մասշտաբներով զինել է եւ զինում է միջև օրս Ուկրաինային։ Մեծ ուժը, որը մտել է Ուկրաինա, մտել է տանկերով, իսկ այօրնակ Հոլանդիան ինչ անում, 400 հատ ուղարկել է այն տանկային, հակատանկային, հակաօդանավային շատ ուժեղ զենքեր։ Երեք մեր մոտ ցույց են տալի, մի անգամ կրակում ես ու իրան չես կարող ու կրակես, պետք է բանա, սելի փոխես մենակ տակի մասը, ու ինքդ այդ տրու բանը, ստվոլը, այդ խողովակը արդեն ու չի օգտագործում, որովհետև ծռում է այդքան ուժեղ զենքը, բայց ճշգրտությամբ շատ ուժեղ ոչնչացնում է եւ տանկը, եւ օթանավը, եւ ուրիշ մնացած զինտեխնիկան։ 400 հատ ուղարկել է, այսինքն եթե դրանցից կեսը ճիշտ ձևով օգտագործեն, ուրեմն 200 հատ զինտեխնիկա են ոչնչացնելու։ Հլսա միայն Հոլանդիայի մասին է խոսքը, Իտալիան է ուղարկում, ուղարկում է Ամերիկան, ուղարկում է Գերմանիան, գրել են, որ այս անգամ մահաբեր զենք են ուղարկել, բալավ զենքի ոչ մահաբերը որն է, հասկանում եք, ու հենց այս պատերազմը, այն փաստն է,